շրջանակներ ներգրաված մասնակցել են այդ ռոքֆեստին, ինչպես նաև բոլոր ցանկացողները, ովքեր ուզենան մասնակցել այդ երկու օրը, լինելու են վրաններ, լինելու են 6 ժամանոց երկու օր ընթացքում, ամեն օր 6 ժամ, երեկոյան ժամը 6-ից 12-ը, լինելու է համեր, շատ հայտնի խմբերի մասնակցությամբ, ռոքֆեստ մասնակցությամբ. Ես կխնդրեմ ՏՈՔ ասոցիացիայի նախագահին ներկայացնել, թե որ խմբերն են լինելու և իր ծրագիրը մեզ սպասվելու այդ երկու օրերի ընթացքում ծաղկաձորում։ Awesome.